Ողջ են սիրելի բարեկամներ, շարունակում ենք Արցախով ճանապարհորդել։ Դուք կարող եք իմ Նարինե Կիրակոսյանի աշխարհը YouTube-յան ալիքում դիտել 8 տեսանյութ Արցախի մասին, ավելի շուտ դեպի Արցախ ճանապարհին, մայրաքաղաքի մասին էլ են պատմում, թե ոնց ենք Շուշիով անցնում եւ այլն, եւ վերջին նյութը եղել է բացասական կողմերից, որոնք այդքան էլ շատ չեն իմ գնահատականով եւ բնության մասին։ Եվ այսօր բնության թեման շարունակելով, մենք հիմա Աշոտ Սևյանի հետ գնում ենք դեպի Շրշերան աղբյուր։ Այն գտնվում է Ասկերանի շրջանում, հիշեցնեմ, որ ուրեմն Ասկերանում մենք Բալուջա, այսինքն Այգեստանում արդեն հյուրենք եղել, եւ հիմա գնում ենք մի վայր, որտեղ առաջին դեռ Արցախյան ազատամարտում եւ ընդհանրապես պատերազմական իրավիճակներում այս վայրում թաքստոց են գտել նաեւ մեր ազատամարտիկները։ Այն, ինչպես պատմում է Աշոտ Սևյանը, ճանապարից եւ որևիցե կողմից չի երևում, որ ուր են գնում։ Հիմա մի քիչ ձայնի խնդիր է եղել, երբ որ մենք իջանք, որովհետև նախ ծղրիդներն էին տենց շխշխշոկող ցանում, եւ այդ ջուրն էլ, որ շրշրան է կոչվում, այսինքն ինքը թափվող ջուր է, եւ այդ ջուրը չես հասկանում որտեղից է, ծառերի արմատներից է գալիս թե ոչ, երևում է նաեւ հարյուրամյա ծառեր են աճում։ Աշոտը ասած դա պրշնի է, բայց պրշնի չէր։ Մնացածը դիտեք, մի փոքր նկարահանել եմ ձեզ համար։ Պարզապես այս աղբյուրի մասին շատ ինֆորմացիա ես չգտա, ոչ համացանցում, ոչ հարցուփորձով, այնպես որ ինչ կա, դա եմ պատմում։ Շրշխան աղբյուրի մոտ ենք եկել, հիմա ձեզ կցես տամ, ինչ հետաքրքիր է, իր վրա տենց կանաչ մամրակալած ջուրը կաթում, ու ծառերը տեսեք, արմատները, տեսնեք ինչ հետաքրքիր մամուռներ են։ Ունեցան հրաշք կա։ Այդ կովերը հովտեղ են գտել։ Աշոտը պատմում է, որ պատերազմի ժամանակ այստեղ էին ապրում, քանի որ ոչ մի զենքով հա չէր կարելի խփել։ Քեզ հետ ակրքիր ա, Մարի ջան։ Հա։ Դու առաջ անգամ ես այստեղ։ Չէ։ Էլ ես եղել։ Մեկնանք շարունակենք ճանապարհը։ Խնդրեցինք Աշոտ Սևյանը պատմի, որ այստեղ պատերազմի ժամանակ ինչ ա եղել, այս մամուռներն են։ Փաստորեն այս հատվածը եւս ջուրը եղել է, բայց չորացել է։ Ուրեմն չորացել է, մնացել է սա։ Տարածվել է, ոչ թե չորացել է, ոնց որ ըստեղը չորացել է, ջուրը փախել է անդեղ։ Այս փոսում ենք քնում, ըմբակոստան ժամանակ, որտեղ անդեղը երբեք չէին կարող գտնել, ինքնին կլի մայով, ասենք, ժամար ժամանակ միշտ տակալինի մամարը այս են սա։ Դե ինքը իրանով ստե ինչ բանա, կլիմայա չես ասում։ Ունավություն է պահում, ա։ Ինքը շերտա։ Դե կարծում եմ հենց այդ գլոբալ տաքացումի ու ջրերի հեռացման խնդիր ա։ Ծառերն էլ հարցրեցի, նայեցի,
թղթի կա, պրշնի, չգիտեմ, պրշնի նման է արմատային համակարգը, տերևները լրիվ ուրիշ է։ Բայց պատմական գիտենք, որ պրշնին իթե սուրբ ծառ է, ընդգրկվել այն տեղը, որտեղ սուրբ տեղ է։ Պոպոկ էլ կա, բայց նոր է աճում, ուրախ երևի պրոստը գցել են։ Հեսա, ես չէ, սի, սի ուրիշ բան է։ Հա։ Հա։ Մոշ էլ կա։ Բայց հեչի պես մի 200-300 գուցե տարվա լինեն ես ծառերը։ Դե ինչ սիրելիներս, դուք նաև տեսակ Արցախում ինչ գողտրիկ վայրեր կան բնության, շորշորան աղբյուրի մասին է խոսքը, այստեղ էին թաքնվել, ինչպես արդեն ասացինք, պատերազմի ժամանակ ազատամարտիկները։ Մենք կշարունակենք Արցախով ճանապարհորդությունը, սպասեք նոր տեսանյութերին, իհարկե հավանության նշանը, այսինքն լայքը դրեք և բաժանորդագրվեք, եթե չեք բաժանորդագրվել իմ ալիքին, առայժմ այսքանը։ Մինչ նոր տեսություն։